խորհրդի բերումով եւ որպեսի որևէ կերպով խտրական չնկատվի, որ Սուրբ գրքում գրված կանանց մասին չենք խոսում, այսօր այդ օրն է, հա? Նաեւ այդ խորհուրդն է մայրերի օրը եւ լավ առիթ է այդ մասին խոսելու։ Մայրեր շատ կան Սուրբ գրքի մեջ, բոլորին չենք կարող անդրադառնալ, ավելի ակնառուների մասին խոսենք։ Սուրբ գրքում առաջին մայրը ով է։ Հանդիպում ենք Եվային, ադամական ցեղի նախամայրն է ինքնը հանդիսանում։ Նրա մասին գիտենք, որ Աստված Ադամի կողից հանեց Եվային եւ ստեղծեց այդպես։ Եկեք կարդանք Ծննդոց 2-րդ գլուխն է 21-22 համաները։ Եվ Տեր Աստված խորունկ քուն բերեց Ադամի վրա, բնական նարկոս։ Եվ նա քնեց, նրա կողի ոսկորներից մեկը առավ եւ դրա տեղը միս լեցրեց, եւ Տեր Աստված Ադամից առած կողի ոսկորը կին շինեց եւ զանիկա Ադամին բերեց։ Եվան ստեղծվեց, որպեսզի լինի ինչ կողակից, օգնական, կողից ստեղծվեց։ Գիտեք, որ տարբեր ժամանակներում աստվածաբանական վիճաբանություններ են տեղի ունեցել, ոմանք պնդել են, որ կինը հոգի չունի։ Որտեւ Աստված Ադամի մեջ կենթանության շունչ փչեց, այսինքն իր հոգին դրեց, բայց քանի որ Եվան Ադամի կողից է ստեղծված, հետևաբար կինը հոգի չունի։ Անշուշտ այդ թեզերը փոշիացան, որովհետեւ դա անմտություն է ուղղակի։ Աստված իր պատկերի եւ նմանության պես ստեղծեց թե Ադամին եւ թե Եվային։ Այնպես որ որևէ կերպով սիրելի քույրեր պետք չէ որ անհանգիստ լինեք, Աստված ձեր մեջ էլ դրել է այդ հոգին։ Եթե կինը հոգի չունենա, կիչնի ներողություն համեմատություն չէ, ուղղակի որպեսզի տեսնենք տարբերությունը։ Անասունի մակարդակի։ Անասունն է, որ իր մեջ հոգի չունի։ Անասունը երբ որ սատկում է, գնում է որտեղ։ Ոչ միտեղ, հողի մեջ ոչնչանում է, բայց մարդ արարածը Աստծո պատկերի եւ նմանության պես ստեղծված հավիտենական էակ է։ Կորցնում է մարմինը, բայց հավիտյան կենդանի է եւ այս կյանքի մեծագույն որոշումը կամ ձեռք բերումը պիտի լինի Քրիստոսով երկնային թագավորության մասնակից լինել։ Լավ, Եվան կողակից էր։ Ադամի կողքից որևէ տեղ չպիտի գնար։ Բայց Եվա, ինչու դու Ադամին թողեցիր եւ մենակ գտնվեցիր այնտեղ, որ սատանան քեզ այնտեղ բռնի եւ խաբեց Եվային եւ հաջողեց դրա մեջ։ Ու այդ պատճառով քանի որ արգելված ծառից կերավ, մեղք աշխարհ եկավ եւ հետևանքը մարդկությունը միջև այսօր կրում է։ Ցավ, տառապանք, նեղություն եւ ամենավատը մահը։ Սակայն այս ամենով հանդերձ մենք երբեք Եվային չդատապարտենք։ Նրա փոխարեն ով էլ որ լիներ, այս բանը տեղի պիտի ունենար։ Եվ Աստված ոչ թե անակնկալի եկավ, որ Եվան այդպիսի գործ կատարեց, այլ Աստված ի հավիտենից նախքան երկինք ու երկիր ստեղծվելը արդեն Աստված գիտեր, թե ինչ ընթացքով պիտի գնա մարդկությունը։ Հետևանքը ծանր է, անշուշտ ծանր է, եւ Պողոս առաքյալը Տիմոթեոսին այդ ճշմարտությունները գրում է, կարդանք։ Ուրեմն Տիմոթեոսի առաջին նամակների 2-րդ գլուխ 13-ից 15 համարները։ Վասնզի առաջ Ադամ ստեղծվեցավ ու հետո Եվան։ Եվ Ադամը չխաբվեց, հապակինը խաբվեց եւ հանցանք գործեց։
Սակայն պիտի փրկվի նա որդե ծնությամբ, եթե պարկեշտությամբ կենա հավատքի եւ սիրո եւ սրբության մեջ, ոմանք դարերի ընթացքում միջև անգամ մեր դարաշրջանում էլ կան, հասկանում են այնպես, որ կնոջ փրկությունը որդեցնությամբ պիտի լինի։ Ուրեմն որքան շատ զավակ ծնեն, այնքան հավանականությունը մեծ է, որ իրենք փրկվեն։ Հետևաբար 12, 15, մինչև 17 երեխա։ Դրա մասին է խոսքը։ Այս փրկվել բառը ի նկատի ունի վերականգնվել, եւ դա փրկության հետ որևէ կապ չունի։ Այլ կերպ ասած, Եվան դրվել է մի հատուկ կարգավիճակի մեջ, որդե ծնության համար, եւ այդ բանի մեջ ինքը պետք է որ հնազանդ գտնվի, բայց ասել չէ, որ այդքան պիտի իրար ետևից երեխաներ եւ այլն, բա դրանց մեծացնելը կա, դրանց աստծո ճանապարհների մեջ կրթելը կա, հա։ Ուրեմն կինը իր տեղը պիտի իմանա։ Այլ կերպ ասած, գլխի տեղ չգրավի, ինքը կողակից է։ Նույն այդ գրության 9-ից 12 համարներում կարդում ենք. նույնպես կանայք վայելուչ հագուստով, ամոթ խածությամբ, պարկեշտությամբ իրենք զարդարեն, ոչ թե հյուսվածքներով կամ ոսկիով կամ մարգարիտներով կամ մեծածախս հանդերձներով, հապա բարի գործելով, ինչպես կվայելե աստվածպաշտությունը հանձ առած կանանց։ Կինը թող սովորի լռությամբ ամենայն հնազանդությունով, բայց կնոջը հրաման չեմ տար սովորեցնելու, ոչ էլ այր մարդուն իշխելու, հապա լուր կենալու։ Այս ամենով հանդերձ Եվան որպես մայր դարձավ որդե կորուս։ Առաջինը ադամական ցեղի մեջ, Ծննդոց 4:8 համարում ասում է. Կայենը իր Աբել եղբոր վրա ելավ ու սպանեց նրան։ Ծնողի համար սրանից մեծ ցավ չկա, իր զավակի կորուստը։ Աստծո հաստատված կանոնների հիման վրա զավակներն են, որ իրենց ծնողներին հողին պիտի հանձնեն, բայց երբ որ հակառակն է լինում, շատ ահավոր մի բան է։ Եվ պարագան այնպես չէր, որ զավակը երկար ժամանակ հիվանդ էր, այդ պարագային ծնողները իրենց նաև նախապատրաստում են, որ կարող է մահվան վիճակ առաջանալ։ Ոչ էլ հանկարծակի մի պատահարի արդյունքում էր։ Եղբայրը եղբորը սպանեց, այսինքն երկու կողմանի իրենց համար ցավ էր։ Մեկը մահացավ, մյուսը մարդասպան դարձավ։ Նախանձն էր պատճառը, որ Կայենը սպանեց Աբելին։ Որ Աստված Աբելի զոհը ընդունեց, իսկ Կայենի ընծան մերժեց։ Եվայի անունը մարդկության պատմության մեջ մտավ նաև հետևյալ հանգամանքով։ Աննազանդության մեղքը գործելուց հետո Աստված այսպես ասաց կնոջը. Քո հղիությանը ցավերը խիստ պիտի շատացնեմ, ցավով զավակ ծնես եւ երկանդ հնազանդ լինես ու նա քո վրա իշխի։ Ուրեմն եթե մեղք չգործվեր, նշանակում է կինը առանց ցավերի պիտի զավակ ունենար, այդպես է թե չէ։ Ըստ գրածի այդպես ենք հասկանում։ Բայց մեղքը պատճառ եղավ եւ Աստված այդ հրամանը վերևից արձակեց, որ ծննդական ցավեր պիտի ունենաս, միայն մայրը կարող է այդ ցավերը պատկերացնել եւ ասել։ Տղամարդիկ դրա մասին գաղափար չունեն։ Աստված տղամարդուն ուրիշ կերպով է ստեղծել, առնական է ստեղծել, մկանային է ստեղծել, ֆիզիկական ուժով է ստեղծել, սակայն փորձագետները պարզել են, որ այն ցավերը, որ կանայք ունենում են ծննդաբերության ժամանակ, տղամարդիկ այդ ցավերին չեն դիմանա։
այնպես որ ձեր գլուխները չգովեք։ Կանայք հերոս են, իրապես, սա չենք ասում, որ դուք հպարտանաք, այլ գնահատում ենք այդ բանը, որ հիմա զավակներ ունենք, Աստծուն փառք ենք տալիս, որ այդ զավակները Տերը շնորհեց, որպես նվեր տվեց, եւ նաեւ մեր երախտագիտությունը պիտի հայտնենք մեր կողակիցներին, որ նրանք այդ ցավերը կրելով զավակ աշխարհ բերեցին։ Հաջորդ մայրը Սուրբ գրքում, որ ձեզ պիտի բերենք, դա Սարան է, Աբրահամի կինը, Սարան լայն սիրտ ուներ, ասենք, ներող հոգի։ Այդ որ կինը կդիմանա, որ ամուսինը ուրիշների մոտ իրեն ներկայացնի որպես քույր։ Ինչպես թե, ես քո կինդ եմ, ինչպես ես ասում քույրս է։ Բայց Աբրահամ վախեցել էր, Սարան գեղեցիկ կին էր, երբ որ սով եղավ, իրենք գնացին Եգիպտոս, պանդխտանալու համար, եւ փարավոնի իշխանները տեսան, որ մի գեղեցիկ կին է եկել, եւ փարավոնին հայտնեցին, դե փարավոնն էլ ամեն զորություն ունի, այդ կնոջը ուզեց, որ կնության վերցնի, Աբրահամը որ ներկայացեց որպես իր քույրը, եւ որպեսզի Աբրահամի հետ առնել տալ չունենան, հսկայական անասուններ տվեցին, քանակությամբ անասուններ, որպեսզի Սարան կնության գնա փարավոնին, բայց Աստված ծրագիր ուներ եւ դա Աստծո ծրագրի խախտումն էր։ Ինչ եղավ, Աստված մեծ հարված բերեց փարավոնի տան վրա։ Սարան դարձավ Իսահակ Նահապետի մայրը եւ սերունդը շարունակվեց, հետո ով եկավ, Հակոբը եւ նրա զավակներից 12-ից Հուդայի անունով ուրեմն սերունդը շարունակվեց։ Բայց ինչու ենք Սարայի օրինակը բերում, չէ որ նա տիրոջ խոստումը կասկածանքով ընդունեց։ Այսինքն սա բացական մի բան է Սարայի համար, իր մտքի մեջ խնդաց։ Տերը հայտնվեց նրանց, կարդանք Ծննդոց 18-րդ գլուխ առաջի համարից։ Տերը երևցավ Աբրահամին Մամբրեի կաղնիների մեջ, Եվ նա օրվան տակ ատենը վրանի դուռը նստած էր, եւ իր աշկերը վերցրեց եւ նայեցավ, ահա 3 մարդիկ կանգնած էին իր մոտ, եւ տեսավ զանոնք վրանի դռնից վազեց նրանց դիմավորելու եւ միջև գետինը ծռելով խոնարհություն հրավ, եթե 3-ն էլ հրեշտակներ լինեին, Աբրահամը կռապաշտություն էր, որ պիտի արած լիներ։ Նրանց առջև ծնկի գալով երկրպագություն անել։ Եվ սավ Տեր իմ, միթե հրեշտակին կասեն Տեր իմ։ Հիմա եթե շնորհք գտա քո առջևդ, կաղաչեմ քեզ քու ծառայիդ բնակարանեն մի անցիր, կաղաչեմ ձեզի քիչ մը ջուր բերվի եւ ոտքերնիդ լվացեք եւ ծառին տակ հանգստացեք եւ պատառմը հաց բերեմ ու սրտերնիդ զորացրեք, ետքը անցեք, քանզի այսօր համար ձեր ծառային քով եկաք եւ այդտեղ էր որ նաեւ խոստումը տրվեց, որ մյուս տարի այս ժամանակ Սարային ասվեց դու որդի պիտի ծնես եւ Սարան իր մտքի մեջ ծիծաղեց այս ծերության ատենին նորից զվարճություն պիտի ունենամ։ Սարան 90 տարեկան էր, Աբրահամը 100 տարեկան էր։ Ներկա դարում մեկը երբ որ 30-ից անցնում է արդեն 40-ին մոտ, ասում են հնարավորությունը երեխա ունենալու շատ քչացած է քո մոտ։ Եվ այդպես մարում է, չէ՞։ Անշուշտ եղել են դեպքեր միջև 50-55 տարեկանում, միգուցե ճուկչաների մոտ միջև 70, չգիտենք։ Եվ այդպես եղավ, ինչպես որ Տեր ասավ։ Մյուս տարի այս ժամանակ երեխա պիտի ունենաս։ Եվ ունեցավ այդ երեխան։ Եվ լավ, Սարայի օրինակը մեզ համար ինչ օրինակ է։ Այստեղ իր կողմից որևէ դրական մի բան չտեսանք։ Ընդհակառակ իր մտքի մեջ Աստծո ասացի Տեր Հիսուսն էր հայտնվել, նրա ասացի վրա խնդաց։ Այստեղ Աստծո հավատարմությունն է Սարայի հանդեպ, խոստացավ եւ կատարեց։
եւ Աստծու մոտ անկարելի ոչինչ չկա։ Անպայման ուշադրության արժանի է մի խոնար կին, ով զավակ չէր ունենում, շատ փափագում էր, բայց չկա, չէր ստացում զավակ։ Ով էր։ Ահա։ Կարդանք Առաջի Թագավորաց առաջի գլուխ 10-ից 16 համարները։ Տրտմալից հոգով Տիրոջ առջև աղոթքարավանն եւ խիստ լացավ, ուխտ տնելով ասավ. ով Տեր զորության, եթե քու աղախինիդ նեղությանը նայիս ու զիս հիշես եւ քու աղախինիդ չմոռանաս, քու աղախինիդ արու զավակ մտաս, այն Տիրոջը պիտի նվիրեմ իր կյանքի բոլոր օրերի մեջ եւ նրա գլխի վրա ածելի պիտի չզարնվի, այսինքն ինքը պիտի համարվի Աստծո ուխտավորը։ Բոլոր ուխտավորները այդպես էին, երկար մազերը դա էր նշանակում։ Եվ նա Տիրոջ առջև իր աղոթքը երկացրեց, հեղի անոր բերնին կնայր, Աննա իր սրտի միջին կխոսեր, միայն շրթունքները կշարժվեին, բայց ձայնը չէր լսվել։ Նրա համար հեղի Սանիկա գինով կարծեց, հեղին քահանապետն էր, կարծեց Աննան հարբած է։ Հեղի Սավանոր, միջև երբ գինովություն պիտի նես, քու գինիցդ հրաժարվի։ Աննան պատասխան տվավ եսավ, ով Տերիմ, այդպես չէ, ես վշտացած սրտով կին մնեմ, եւ գինի կամողի չեմ խմած, սակայն Տիրոջ առջև իմ սիրտս բացեցի։ Քո աղախինը չար կին մի կարծես, քանզի իմ վշտերուս եւ նեղության շատության համար միջև հիմա խոսեցա։ Եվ նաեւ 20 համարը Աննա հղացավ եւ երբ ժամանակը ասավ տղամը ծնեց, անոր անունը Սամվել կոչեց, ասելով, քանզի Զանիկա Տիրոջ մեն խնդրեցի։ Եվս երկու համար կարդանք. Ես այս տղու համար աղոթ քրի եւ Տերը իմ խնդրվածքս ինձ տվավ, ինչ որ անկե խնդրեցի։ Հիմա էլ Զանիկա Տիրոջը կնվիրեմ, Անիկա իր բոլոր կյանքի մեջ Տիրոջը փող տված լա եւ հոն Տիրոջը երկրպագություն ըրավ։ Այսինքն Տերը շնորհեց այդ զավակին, Աստծուն եմ նվիրում, Աստծո փառքի համար պիտի լինի այս զավակը։ Եվ Սամվելը մեծ մարգարե եղավ, շատ հայտնի հին ուխտի մարգարեներից մեկն էր, Աստծո հրամանով թե Սավուղին եւ թե ղրկվեց նաեւ Դավիթին նրանց օծելու համար։ Աննայի պարագային տեսնում ենք մեկին, որ ջերմերանտ աղոթքի հոգի ուներ։ Տիրոջից զավակ ստացավ եւ նվիրեց Տիրոջը ծառայության համար։ Եվ Սամվել մարգարեն այդպես եղավ։ Ամբողջ իր կյանքի ընթացքում նվիրյալ էր Տիրոջը։ Այդ նվիրումի մեջ բաժին ուներ նաև Աննան։ Աստծո խոսքը ինչ է ասում, Առակաց 22:6-ը. կրթե մանուկին իր սկսած ժամանակ, որպիսի ծերության ժամանակ էլ իր ճամփից չխոտորի։ Մեկ ուրիշ տեղ ասում է, որպիսի ծնկներիդ հետո չխփես։ Սաղմոս 127:3-ը, որովայնի պտուղը Աստծո պարգևն է։ Երանի մարդիկ սա լավ հասկանան, որպիսի Աստծո շնորհված այդ պարգևը արեստական վիժումով վերջ չտան, կյանք է տրվում։ Աստծուց տրված կյանքը իրավունք չունես դու խլելու։ Եվ այդպես դառնում են զավակասպան։ Ամեն անգամ, երբ որ նորածինի ծնողները փափագ են հայտնում իրենց զավակին Տիրոջը նվիրելու, դա անշուշտ պարտադրանք չէ, դա գիտակցական մոտեցում է, հասկանում են, որ Տերն է շնորհել այդ զավակին, իրենք փափագում են այդ զավակին Տիրոջը շնորհել։ Տիրոջ տվածը Տիրոջ համար, որպեսզի մեծանա եւ Տիրոջը ճանաչի եւ Տիրոջը փառաբանի, սա երախտագիտության մի դրսևորում է։ Տեր Աստված, դու շնորհեցիր այս երեխային, ուզում ենք, որ այս երեխան մեծանա եւ քու փառքիդ համար ծառայի։ Եվ նաեւ
ծնողները իրենց զավակին բերում են այստեղ եւ շատ վկանների ձեր առջև խոստում են տալիս, որ այս երեխային իր կյանքի բոլոր օրերի մեջ Տիրոջ վախով պիտի կրթեն եւ երեխային նվիրումը այն ինչ որ մենք անում ենք Սուրբ գրային է, բաց այդ տեսակ կարդացինք, իսկ այ մանկամկրտությունը Սուրբ գրային չէ, որովհետև ոչ մի օրինակ չկա Սուրբ գրքի մեջ, ոչ էլ այդպիսի պատվիրան կա տրված։ Հոգաբետ անուն է, լսել եք։ Քանիսներ եք լսել։ 1, 2, 3։ 3 հոգի ամբողջությամբ բարձրացին իրենց ձեռքերը, 2 հոգի էլ այսպես։ Այսպիսի անունով մի կին կար, եւ այս կինը ինչ պիտի իմանար, որ իրենի ծնվածը Աստծո դաշտում այդպիսի մեծ դերակատարություն պիտի ունենա։ Ինչ իմանար։ Տերը իրեն զորավոր ձևով գործածեց եւ այդ պատմությունները մենք հիմա կարդում ենք, դրանք գրվեցին բոլոր սերունդների համար միջև մեր օրերը եւ այդ կինը ում մայրն էր Մովսես մարգարեի մայրն էր եթե անունը ձեզ ծանոթ չէ չգիտեք մեղադրելի չէ այդ անունը Մովսեսի ծննդյան պատմության մեջ չկա գրված միայն գրված է մայրը փորփրելուց հետո Սերտողություններ անելուց հետո դուրս ես գալիս միտեղ գտնում ես այդ անունը։ Մովսեսի մոր անունը Ղևտացիների ազգատոհմի մեջ է նշված թվոց 26-րդ գլուխ 59 համար։ Կահատից ծնվեց Ամրամը, ում կնոջ անունը Հոգաբետ էր, ումից ծնվեցին Ահարոնը, Մովսեսը եւ Մարիամը։ Ծննդյան բուն պատմությունը գտնում ենք Ելից 2-րդ գլխում այդ սուրբ գետը հացյալ անգամ որ խոսեցինք հիշում եք կարդացինք այս պատմությունը բայց մեր նպատակը չէր պատմությունը քննել մեր նպատակն էր որ ցույց տանք որ այդ դեպքը տեղի ունեցել Նեղոս գետում մենք խոսում ենք գետերի մասին եւ որ գետներ որ սուրբ էր այդ մասին ենք խոսում եկեք հիմա կարդանք ուրեմն Ելից 2-րդ գլուխն է, առաջի համարից կարդանք։ Ղևի տնից մեկը գնաց ու Ղևի մեկ աղջիկը կին առավ, կինը հղացավ եւ որդի ծնեց, անոր գեղեցիկ լալը տեսնելով 3 ամիս պահեց նրան։ Երբ ալ չէր կրնար պահել զանիկա, բրտուղեն տապանակ մարավ, ասեցինք չէ, papyrus Պապիրոսի այդ ուրեմն տերևներից պատրաստում են եւ կուպրով եւ ձութով ծեփեց եւ տղան մեջը դրավ ու գետի եզերքը եղած շամբի մեջ ձգեց եղեգնատունքն է սա շամբը տղուկույրը հերվից կանեց որպիսի տեսնե թե ինչ պիտի պատահի երեխայի հետ եւ փարավոնի աղջիկը Գետ իջավ լվացվելու անոր աղախինները գետին եզերքը կպտտեին Երբ շամբին մեջտեղը տապանակը տեսավ իր աղախինը ղրկեց որ բերավ զանիկա երբ բացավ տղուն տեսավ տղան կուլար խղճած անոր վրա ևսավ ասիկա եբրայցիների տղակներից է այն ատեն տղուն քույրը սավ փարավոնի աղջկան երթամ քեզ եբրայցիներից կուրս տվող կին կանչեմ որ տղուն սնուցանե քեզ համար Փարավոնին աղջիկը սավանոր գնա աղջիկը գնաց եւ իր մորը կանչեց Փարավոնի աղջիկը ըսավ կնոջը առ այս տղուն սնուցանե ինձ համար ես քու վարձքը քեզ կտամ կին առավ տղան եւ սնուցանեց զանիկա երբ տղան մեծացավ Փարավոնի աղջիկը բերավ զանիկա որ իրեն որդի իրավ եւ անոր անունը Մովսես դրեց ու սավ քանզի ջրից հանեցի զանիկա Ուրեմն միշտ էր պատմությունը, որ 3 ամիս միայն իր մոտ պահեց եւ այդ քայլին գնաց։ Ուրեմն Փարավոնից հրաման էր դուրս եկել, որ եբրայցիների
ծնված արու երեխաները պիտի սպանվեն, այսինքն դրանով սերունդներ ոչնչացվում։ Մովսեսի մայրը այդ փոքրիկին ծնելուց հետո ինչ պիտի անի, գեղեցիկ մի երեխա, իր սիրտը ցավում է, եթե հանկարծ հայտնաբերեն, պիտի սպանեն։ Ուրեմն սարքեց այդ փոքրիկ տապանակը եւ ձութով պատեցին ամեն կերպերով, 3 ամիս գաղտնի պահեցին։ Այս քայլով Մովսեսի մայրը վտանգի տակ էր դնում իր մյուս երեխաների եւ իր կյանքը, որովհետեւ եթե հայտնաբերեին, շատ հավանական է, որ բոլորին էլ պիտի սպանեին, բայց այդ քայլին գնաց։ Լավ, հիմա հարցում պիտի առաջանա. Տեր Աստված, ինչու այդ երեխայի կյանքը այդպես վտանգի տակ դրվեց, որտեվ նա մեծանալով մեծ մարգարե պիտի դառնար եւ ինչպիսի դերակատարություն պիտի ունենար մարդկության պատմության մեջ, որպես Աստծո մի նվիրյալ ծառան։ Եվ պիտի լավ հասկանանք, Աստծո մոտ պատահական բաներ տեղի չի ունենում, որ մտածենք, հանկարծ այդ պահին փարավոնի աղջիկը դուրս չգար լվացվելու եւ չտեսներ եւ այդ փոքրիկ տապանակը գնար, գետի հոսքով գնար, հայտնի չէ, թե ով կգտներ այդ երեխային, բայց Աստծո գործերը աշխարհի սկզբից առաջ արդեն ավարտված են։ Աստված չեղածը եղածի պես է կանչում, այնպես որ ամեն բան կատարելապես Աստծո հսկողության տակ է եւ Աստված ի հավիտենից գիտեր, որ փարավոնի աղջիկը պիտի դուրս գա այնտեղ, այդ երեխային պիտի գտնի, պիտի ворթեգրի, որ Մովսեսը պիտի մեծանար, ուրեմն եւ հավակնորդը պիտի լիներ փարավոնի, բայց հետո Աստված իր համար ծրագիր ուներ եւ ինչեր պիտի տեղի ունենային։ Մովսեսի քույրը Մարիամը հերվից դիտում էր։ Դա իր որոշումներ, այսինքն չի գրված Մարիամը քանի տարով էր մեծ Մովսեսից։ Միայն հրեական գրությունների մեջ կա, 5 գրությունների մեջ, որ 5-ից 7 տարով էր մեծ։ Այդ տարիքի երեխան ինքն իրեն կարող է որոշումներ ընդունել։ Անշուշտ որ մայրն էր խրատել գնա եւ հետեւի թե ինչ է տեղի ունենում։ Հետևաբար երեխայի, այսինքն Մարիամի քայլերին մղողը մայրիկն էր։ Հետո գնաց, մայրիկին կանչեց, որ գա երեխային կաթ տա եւ ամենատեն այդպես անելով, միջև որ երեխան պիտի մեծանար։ Միգուցե մեկ ուրիշը լիներ, բոլորովին էլ վտանգի տակ չդներ, ոչ իր մյուս երեխաների, ոչ էլ իր կյանքը։ Արդարացնելով, որ հրաման է դուրս եկել, եթե հանկարծ բռնեն մյուս երեխաներից միգուցե կսպանեն, ավելի լավ է մեկի կորուստը, բայց մյուսների փրկությունը։ Բայց ոչ, հոգաբետը իսկական մոր նման վարվեց, անձնազոհ։ Միշտ եղել են եւ այս դարում էլ կան շատեր կանայք, նրանց մայր չեն անվանում, որ թեև ծննդաբերում են, բայց երեխային թողնում են, ասենք, հիվանդանոցում։ Երեխան ոչ մի հիվանդություն չունի, բայց իր կյանքը, իր զվարճությունները շատ ավելի կարևոր են, քան թե երեխան, որ իր կյանքի մեջ պիտի գա եւ իր համար արգելք պիտի լինի։ Ծննդաբերես 9 ամիս քո որովայնի մեջ կրելով եւ 10 ուրիշ մեկին տար դու պահի։ Էլ չասած, որ եղել են դեպքեր, երբ որ ծնված երեխային աղբանոցում են գտել։ Այսպիսիները ծնող են, ծննդաբերող, բայց մայր երբեք չեն կարող կոչվել։ Սրանք սիրտ ու հոգի չունեն, սրանք կենթանուց ավելի վատն են։ Կենթանին իր ձագի համար միջև վերջ պայքարում է թշնամու դեմ։ Անկամ եթե ինքը սպանվի, պայքարում է։
Հոգաբետը իր երեխայի համար մինչև վերջ պայքարեց։ Ամեն ռիսկերի գնաց եւ օրտնված մայրենա, որովհետեւ այդպես ազատագրվեց իր երեխան։ Երիտասարդ Տիմոթեոսը Պողոս առաքյալի համար հավատքի որդի էր։ Իրենց մեջ եղած տարբերությունը 40 միգուցե ավելի տարիներ էին եւ Պողոս առաքյալի համար շատ հոգեհարազատ էր Տիմոթեոսը, որովհետև նրա մեջ տեսել էր իսկական ջերմերանտ մի հավատացյալ, Աստծուն նվիրյալ մի հավատացյալ։ Եվ պատահական չէ, որ շատ երիտասարդ տարիքում, չգիտենք 25 էր թե 30 էր, այդ տարիքում Տիմոթեոսը Եփեսոսի եկեղեցու հովիվն էր ձեռնադրված։ Տիմոթեոսը որպես Պողոսին ուներ իր համար հոգևոր ուսուցիչ եւ խորհրդատու եւ հոգևոր շատ գիտություն էր ամբարել հենց Պողոս առաքյալի միջոցով։ Երկու նամակներ Պողոս առաքյալը ուղղեց Տիմոթեոսին, որոնց մեջ տասնյակ խորհուրդներ է տալիս, թե աստվածաբանական, վարդապետական հարցեր է քննում եւ թե նաեւ այս կյանքի գործնական շատ հարցեր։ Սակայն որտեղից սկսեց Տիմոթեոսի հավատքը։ Եկեք կարդանք։ Երկրորդ նամակն է Տիմոթեոսին գրված Պողոս առաքյալի կողմից, առաջի գլուխ առաջի 6 համարները։ Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ, Աստծո կամքով կենաց խոստումի պես, որ Քրիստոս Հիսուսով է։ Տիմոթեոսին, իմ սիրելի որդուս, շնորհք, ողորմություն եւ խաղաղություն Հոր Աստծուց եւ Քրիստոս Հիսուս մեծ Տիրոջից։ Շնորհակալ եմ Աստծուց, որ կպաշտեմ իմ նախնիկներուց նման մաքուր խճմտանքով միշտ քեզ իմ աղոթներից մեջ հիշելով գիշեր եւ ցորեկ։ Ցանկալով քեզ տեսնել եւ միտք բերել քո արցունքներդ, որպիսի ուրախությամբ լեցվին։ Կհիշեմ քո ունեցածդ անկեղծ հավատքը, որ առաջ մեծ մայրդ Լաոդիա եւ քո մայրդ Եվնիկե ունեին եւ համոզված եմ, որ դու էլ դեռևս ունիս։ Սրա համար քո միտքը գցեմ, որ արտացես Աստծո պարգևը, որ քեզ տրվեցավ, երբ իմ ձեռքերս քո վրա դրեցի։ Ուրեմն մայրը Եվնիկեն եւ տատը Լաոդիան նրանք են, որ Տիմոթեոսի մեջ հավատքի սերմերը ցանել էին։ Ահա որքան կարևոր է մանուկը իր սկսած ճանապարհից նրա մեջ այդ սերմերը ցանել, նրան աղոթք սովորեցնել, Աստծո խոսքից կարդալ, Աստծո վրայով խոսել նրանց մասին, ամենատեն խոսեք։ Այսինքն մայրը եւ տատը սերմերը ցանեցին, բայց ջրողով եղավ, Պողոս առաքյալը եղավ այն էլ ինչպես ջրեց։ Այնպես ջրեց, որ Տիմոթեոսը իրապես հավատքի դաշտում տեսնում եք մի շարք տեղերում, որ Պողոս առաքյալը Տիմոթեոսին է իր հետ վերցրել, երբ որ ճանապարհորդում էր տարբեր քաղաքներ, տարբեր եկեղեցիներ, Տիմոթեոսը իր հետ է։ Եվ մի շարք իր թղթերը որ գրեց, նաև նշում է Տիմոթեոսի անունը։ Ուրեմն փոքրուց կրթենք մեր զավակներին, քանի դեռ երեխայի միտքը չի ապականել այս աշխարհի աղբով, փոքր տարիքից կրթենք։ Ծնողի սրբազան պարտականությունը, ի նկատի ունենք հավատացյալի, անհավատ մարդկանց համար դա որևէ կապ էլ չունի, զավակին կրթել Աստծո ճանապարհների մեջ։ Հիմա միգուցե ասեք, որ կրթեցինք ձեր անձնական օրինակով, միգուցե ուրիշների օրինակը տեսնելով, որ մի ժամանակ եկեղեցում են, բայց հետո արդեն եկեղեցուց դուրս են նրանք, այս աշխարհի ճանապարհները բռնեցին, ընթացքը աշխարհի վրա իրենց ազդեցություն ունեցավ։ Մի ափսոսացեք։
այդ սերմերը ցանված է։ Միգուցե մի օր նրանք ետ են դառնալու։ Եթե Աստծուն է պատկանում, Աստծո գավազանը նրա վրա պիտի գա եւ ետ պիտի դառնա։ Բայց մենք մեր պարտականությունը պիտի անենք, ինչպես Աստծո խոսքն է ասում, կրթե մանուկին իր սկսած ճանապարհի մեջ, որ հետո ծնկներից չխփես։ Մենք մեր լավագույնը պիտի անենք, մնացածը արդեն իրենցից է կախված։ Եկեղեցում դրա համար գործում է կիրակնորյա դասարաններ, փոքրերից մինչև երիտասարդները, եւ ուսուցիչները ջանք ու եռանդ չեն խնայում լավագույն կերպով այդ երեխաներին Քրիստոսը ներկայացնելու։ Եփեսացից 6:4-ը գրված է. հայրեր, նաև հասկանանք մայրեր, ձեր որդիներին մեծացրեք Տիրոջ վարժությունով եւ խրատով։ Եվ եթե նկատի ունենանք, որ մայրերը ավելի շատ են շփվում երեխաների հետ, որովհետև հայրերը շատ հաճախ աշխատանքի են, մայրերն են նրանց հետ իրենց դպրոցական դասերն են անում, շատ ավելի ժամանակ ունեն, որպեսզի երեխաների հետ զբաղվեն, նաև նրանց Աստծո ճանապարհների մեջ կրթելու համար։ Ամեն ծնող էլ մտածում է, որ իրենց զավակների համար լավագույնն անեն, ինչ որ կարող են այս կյանքի մեջ տան իրենց կարողության չափով։ Բայց իմացեք, ամենամեծագույն բանը, որ դուք ձեր զավակներին տալիս եք, Քրիստոսին ներկայացնելն է։ Ճանաչացնել ճշմարիտ Աստծուն, Աստծո վախը նրանց սրտերի մեջ դնելն է։ Սա ամենամեծագույն մեծ ձեռքբերումն է, որ մի ծնող կարող է ունենալ։ Դե իսկ Սուրբ գրքի տիպար մայրը ով է։ Տիրամայրն է, մայրամը, որ իր որովայնում 9 ամիս կրեց, ում կրեց։ Սովորական մեկը չէր, որ ծնվում էր, փրկչին։ Աստված էր եկել Սուրբ Հոգիով նրա մեջ այդ հղիությունը, 9 ամիս կրեց իր որովայնի մեջ, նրան կաթով կերակրեց, նրան հագցրեց, մեծացրեց եւ վստահ ենք, որ Մարիամի մտքից երբեք չջնջվեց եւ ոչ մի վարքյան այն խոսքը, որ հրեշտակը նրան ասաց Ղուկասու 1:35 համար. Քեզնից ծնվելու Սուրբը Աստծո որդի պիտի կոչվի։ Մարիամը աներևակայելի հավատքի տեր էր։ Նրա հավատքը քննենք հետևյալ հանգամանքը հաշվի առնելով։ Ամուսնությունից դուրս, եթե մեկը հղիանար, պիտի քարկոծվեր։ Եվ այդ քարկոծումը կատարվում էր հասարակած։ Այսինքն բոլորը հավաքվում էին եւ մարդկանց առջեւ հրճակում են, որ այս կինը շնություն է արել եւ այս հղիությունը օրինավոր չէ, պիտի քարկոծվի։ Ոչ միայն կինը, այլ նաև տուժում էր նրա նախնիները, ծնողները, բոլորը իրենց գերդաստանի վրա, այսինքն անարգանք էր գալիս, սերունդների վրա անարգանք էր գալիս։ Քարկոծելով սպանում են։ Ուրեմն այս համատեքստում է, որ եկեք կարդանք Ղուկասու ավետարանից եւ առաջի գլխից ու 26 համարից։ 6-րդ ամսվա մեջ Գաբրիել հրեշտակը Աստծմեղ ղրկվեցավ Գալիլեայի մեկ քաղաքը, որի անունը Նազարեթ էր, կույսի մարդումը նշանված, որուն անունը Հովսեփ էր, Դավթի տնից։ Այն կույսին անունը Մարիամ էր։ Հրեշտակը անոր երթալով ասավ. Ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ օրհնյալ ես։ Եվ Մարիամ զանիկա տեսնելով նրա խոսքի վրա շփոթեցավ, եւ ինքը իրեն կմտածեր, թե ինչպիսի բան մը պիտի լա այս ողջույնը, ինչու համար այս բանը կատարվում։ Հրեշտակը անոր ասավ. մի վախեցիր Մարիամ, վասնզի Աստծուց շնորհ գտար, ահա պիտի հղանաս, որդի պիտի ծնես եւ նրա անունը Հիսուս պիտի դնես, նա մեծ պիտի լինի եւ բարձրալին որդի պիտի կոչվի, Տեր Աստված անոր պիտի տա իր հոր Դավթին աթոռը եւ Հակոբի տան վրա հավիտյան պիտի թագավորե
Այնինչ որ մարգարեությունների մեջ գրված էր, հրեշտակը գալիս Մարիամին ասում է. այս քո հղիությամբ այդ ամեն բաները պիտի իրականանա։ Անոր թագավորությունը տեսանելի վերջ պիտի չունենա։ Մարիամը ասավ հրեշտակին. ինչպես կարող է այդ բանը լինել, որովհետև ես այլ մարդ չեմ գիտեր, այսինքն կույս եմ ես։ Հրեշտակը պատասխան տալով Սավանոր. Սուրբ Հոգին պիտի գա քեզի եւ բարձրանի զորությունը քո վրա Հովանի պիտի լա։ Ուստի այն քեզ մեծ անելու Սուրբը Աստծո որդի պիտի կոչվի։ Ահա քո ազգականը Եղիսապետ, անիկա էլ իր պարավության ատենը արու զավակով հղի է։ Ասիկ այն ամու լսվածի 6-րդ ամիսն էր, Հովանես Մկրտիչի մայրն է։ Վասզի Աստծո մոտ բնավ աննարին բան մը չկա, այսինքն տես, նա իր խորը ծերության ժամանակ էլ հղիացավ։ Մարիամ ասավ. ահա ես Տիրոջ աղախինն եմ, քո ըսածիդ պես թող լինի։ Այս խոսքի մեջ մենք ինչ ենք հասկանում։ Այսինքն ես հոժար եմ, եթե հանկարծ ինձ անգամ քարկոծեն։ Բայց նաև այս խոսքի մեջ կա Աստծո հանդեպ հավատք եւ վստահություն, որ ով Տեր, եթե դու այս բանը ասում ես, ուրեմն այդպես էլ պիտի լինի։ Ուրեմն հավատք եւ վստահություն անբեկանելի է։ Հաճախ Մարիամի հավատքը համատության մեջ է դրվում, զուգահեռներ է անցկացում Աբրահամի հավատքի հետ։ Աբրահամ Աստծուց պատվեր ստացավ քո խոստմունքի միակ որդին, որ խործերության մեջ ստացել եք։ Պիտի տանես Իսահակը Մորիա լեռան վրա եւ նրան ողջակես պիտի անես, Տեր Աստված։ Այս տարիքում այդ զավակը տվեցիր եւ ասեցիր, որ հավատքի շարավիղը նրանով պիտի գա։ Հիմա դու ասում ես, որ տար եւ այս զավակին ողջակես արա, բայց Աբրահամ հավատում էր, որ Աստված մոխիրներից Իսահակ կարող է բարձրացնել նորից։ Մարիամը այս նույն կարգի նման հավատք ուներ, հավատում էր անվերապահ ձևով Աստծո խոստումներին։ Մարիամի նշանածը Հովսեփը բարի մարդ էր եւ այդ բանից հետո մտածեց, որ ծածկաբար այս աղջնակին թողնի, որ չքարկոծեն, բայց Աստված միջամտեց, Հովսեփին տեսիլքով հայտնվեց եւ ասաց. նրան կին առ, քանզի այս ծնունդը Սուրբ Հոգուց է եւ անունն էլ Հիսուս պիտի դրվի։ Եվ այդպես էլ եղավ, որ նշանակում է փրկիչ։ Քանզի այս ծնվող մանուկը իր ժողովրդին իրենց մեղքերից պիտի ազատի։ Երեխան ծնվեց, այդ երեխային փնտրում էին։ Սատանան դրթեց, որպեսզի Հերովդեսը, որ փառասեր մեկն էր, եւ նրան մոգերի միջոցով ասվեց, որ թագավոր է ծնվել, ինչպես թե թագավոր։ Մեկը, որ անգամ իր զավակին սպանեց, որ իր աթոռին չնստի, ինչպես կարող է հանդուրժել ուրիշ մեկը թագավոր պիտի դառնա։ Եվ հրաման արձակեց մինչև 2 տարեկան բոլոր արու զավակներին սպանել։ Ինչ էր մնում անել։ Մարիամը իր նշանածի հետ միասին փոքրիկ մանուկին վերցրեցին եւ փախանուր Եգիպտոս։ Նազարեթից Եգիպտոս, գիտեք որքան ճանապարհ է։ Միջև Եգիպտոսի սահմանը 700 կիլոմետր։ 700 կիլոմետր երեխան իրենց հետ ոտքով գնացին, էշի վրա նստած գնացին 700 կիլոմետր, ասֆալտապատ ճանապարհներ չկային, երևի սարերով եւ ձորերով, չգիտենք, անապատային ինչպիսի զրկանքներ կրելով հասան Եգիպտոս եւ մնացին այնքան ժամանակ, մինչեւ որ Հերովդեսը մեռավ եւ նորից Տիրոջից հրաման առնելով ետ եկան։ 700 կիլոմետր գնացին, 700 կիլոմետր ետ եկան, այդ ամենապակասը 1400 կիլոմետր։ Եվ ամենամեծագույն տառապանքը Մարիամը որ կրեց, դա իր որդու խաչելությունն էր։
խոշտանգված ձևով տեսավ իր որդուն։ Խաչի վրա ինքը գիտեր, թե իրենից ծնվողը ով է, եւ նրան խաչն են անում։ Քո սրտիցդ սուրբ պիտի անցնի, Սիմեոն ծերունին մարգարացավ եւ Մարիամին ասավ. վստահ ենք, որ Մարիամ այս խոսքն էլ իր սրտի մեջ պահած էր եւ տեսնում էր այդ խոսքի իրողությունը, իր որդուն խաչն են հանել։ Եվ ովքեր անարժան մարդիկ հեթանոսների ձեռքով, հռոմեացիների ձեռքով խաչվեց։ Հրյա ավազակապետ քանապետերը հանձնեցին հռոմեացիների ձեռքը, որպեսզի խաչ անեն։ Եվ այս սրբասուրբը, միակ սուրբը, կատարյալ մարդ, անթերի Աստված, Հիսուս Քրիստոսը հոժարաբար համայն մարդկության համար խաչ ելավ։ Ցանկացած մեկ աշխարհ եկածի համար, երկրագնդի որ ծայրում էլ որ ծնվել է նա, Հիսուս միակ փրկիչն է հանդիսանում։ Բոլոր դարերի մեջ, բոլոր ժամանակների եւ բոլոր սերունդների համար, անգամ հին ուխտի բոլոր մարդկանց համար Հիսուս հանդիսանում է փրկիչ։ Հին ուխտի ժամանակ հավատում էին, որ Մեսիան պիտի գա եւ իրենց համար խաչը պիտի ելնի եւ պիտի զոհվի իրենց համար, հավատում էին այդ բանին։ Հիսուսի արյունը ոչ միայն ներկա է, այլ նաև իրենից առաջ հավատացողների համար փրկության միջոց եղավ։ Աստծո սուրբը միակ պիղծ մարդկանց համար, պիղծ մարդկության համար իր կյանքը զոհեց, այն էլ ինչպիսի զոհ, չարչարյաց մահ, ահավոր մի բան։ Մարիամը այդ ամենը հավատքով գրեց։ Իրապես ինքը տիպար մայր է հանդիսանում։ Իր վարքով, իր հավատքով, իր նվիրումով օրինակ է։ Եվ մնացած բոլոր այդ կանայք հին ուխտի մեջ որպես օրինակ են մայրության, իրենց հավատքով, իրենց նվիրումով կարող ենք նրանցից շատ բան սովորել։ Մենք էլ մեր հերթին սիրելներ, մեր հարգանքը եւ սերը պիտի ցույց տանք մեր մայրերի հանդեպ, ինչպես որ իրենք մեր կյանքերի մեջ ինչ դերակատարություն են ունեցել, մեզ մեծացրել են, սնուցանել են, հագցրել են, իրենց լավագույնն են արել, հետևաբար մենք էլ մեր հերթին, հետևելով Աստծո պատվիրանին, պատվե քո հորդ եւ նաեւ մորդ, մենք էլ այդ բանը պիտի անենք։ Ինչ պատմություն էլ որ պատմենք, ինչ խոսքեր էլ որ խոսենք, ամենավերջում միակ բանը, որի վրա պիտի կենտրոնանանք, դա Աստծո կողմից բերված փրկությունն է։ Աստծո ամբողջ գործը, գրությունների ամբողջ նպատակը մեկ բան է հետապնդում։ Ադամի սերունդի փրկությունը, անմահ հոգիների փրկությունը, մարդը այսպես թե այնպես անմահ է, բայց մահից հետո ուր պիտի գնա, սա է հարցերի հարցը։ Մարդու անձը եւ հոգին իրարից չեն բաժանվում։ Դա մեկ էություն է, մարդու ինքնությունն է, մարդու եսն է նրա մեջ, մարդու հիշողությունն է, գիտակցությունն է եւ ամեն բան պիտի պահպանվի, որտեղ պիտի անցկացնենք մեր հավիտենականությունը, հարցերի հարցը սա է։ Ամեն մարդու համար այս հարցը տրված է, նրա առջև դրված է։ Փառք Աստծո, Աստծո խոսքը ամբողջ աշխարհը ելավ եւ ամենուրեք խոսվում է։ Եթե սրտիդ մեջ հավատաս եւ քու շրտուկներով խոստովանես, որ Աստված Քրիստոսին մեռելներից հարուցանեց, կփրկվես։ Աստված հռչակում է, բոլոր մարդիկ մեղավոր են, փրկչի պետքություն ունեն, եւ Հիսուս այդ փրկիչն է,
որ իմ եւ քո մեղքերիդ համար խաչի վրա իր արյունով, իր կյանքով վճարեց, որպեսզի երբ որ մենք ճշմարտապես հավատանք Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ ընդունենք, մեր մեղքերը մաքրվի եւ մենք Աստծո որդի դառնալով հավիտենական կյանքի ժառանգորդ դառնանք։ Կա այստեղ մեկը, որ դեռևս այդ քայլը չի արել։ Այսօր է ընդունելի ժամանակը, այսօր է փրկության օրը, ասում է Աստված։ Սիրելի հեռուստադիտող, եթե դեռ այդ քայլը չես արել, Աստված քեզ է սպասում։ Ինքը բաց ձեռքերով կանչում է, ինձ եկեք, բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես ձեզ հանգստություն պիտի տամ։ Այո, մեղքերը մարդկանց բեռնավորված են դարձրել, որևէ կերպով նրանք իրենց մեղքերի համար չեն կարող վճարել։ Մեկ միջոց կա, Հիսուս Քրիստոսի արյունն է, որ բոլոր մեղքերը կսրբի եւ ձյունի ջերմակ կդարձնի։ Արա այդ քայլը։ Քո իսկ խոսքերով, սրտիդ մեջ հավատալով Հիսուսին կանչի քո կյանքիդ մեջ։ Կարդա Աստծո խոսքը եւ սկսի Հովանու ավետարանից։ Եվ կտեսնես կյանքիդ մեջ ինչպիսի փոփոխություններ տեղի կունենան։ Գտիր քեզ համար մի եկեղեցի, որտեղ խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսն է քարոզում։ Եվ Տերը օրհնի, որ այդ քայլը անես։ Փառք եք տալիս Տիրոջը իր գործերի համար, որքան փառքտան քիչ է, ավասիկ այս բերված օրինակների մեջ էլ, այդ անձերի կյանքերի մեջ էլ մենք տեսանք Աստծո գործը եւ նաեւ նրանք որպես այդ մայրերը, նրանց անսասան հավատքը, նրանց նվիրումը եւ Տերը օրհնի բոլոր մայրերին։ Տեր օրհնի իր խոսքը ձեզ այս ամեն մեկին, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։ Չեմ մոռանալ ես այն օր բնավ, անուշ ձայնով, երբ այս սկսավ, փափուկն անքեզ կհեռանաս, մոր թաղոտքը մի մոռնար տաս, երբ կխորի քաղցր մորսնամ, հրեշտակի պես խոսքս կամսայն, օդի մեջ եմ ձայն մագուկա, մոր սաղոտքը հիշել կուտա, չթող ուրգնա այն ձայնցից, որ միշտ ցնցում գարդեր սրտից, թափարացեմ, թեև ուր է, բայց մոռացած չեմ, նոր սաղոտք է, երբ կխորի քաղցր մորսնան, հրեշտակի պես խոսքս կամսայն, օդի մեջ եմ ձայն մարգուկա, մոր սաղոտքը հիշել կուտա։ Թեև անցած եմ տարի
մեջ է, ձայն մալուկա, որ սաղոթքը իշել կուտա, չեմ կրնար բնավ այն ժամորնա, երբ զիս մակրեց բրգի չորնյա, ջնջեց անցած ու ներս գնալ, որ սաղոթքին իպատասխան, փառք մեծ փրկին շնորհքին համար, պիտի տեսնենք վերազիար, մեր դուն բերի, վայրենք միասին, իպատասխան, մոր սաղոթքին, փառք մեծ փրկին